Ընկերներ, ողջունում եմ բոլորիդ, դուք հիմա Manifest Online դպրոցի ալիքում եք։ Ձեզ հետ է Գուրգեն Ստեփանյանը։ Այսօր ես ձեզ ցույց եմ տալու ինչպես կարելի է բիրժայից բիրժա փոխանցում կատարել և նաև ցույց եմ տալու բիրժաների ներսում ինչպես է փոխանցումները կատարվում։ Եկեք ընկերներ, անցնենք թեմային։ Ես հիմա գտնվում եմ Bybit բիրժայում և եթե ցանկանում եմ որևէ այլ բիրժայից փոխանցում կատարել իմ Bybit բիրժա, ինձ պետք է գալու իմ բիրժայի հասցեն, որտեղից իմանալ այդ հասցեն, այստեղ պահում ենք կլորակի վրա, վերևի աջ մասում կա կլորակ, պահում ենք այդ կլորակի վրա և կա внести և вывести, սեղմում ենք внести, սեղմում ենք և բացում է։ Այստեղ նախ և առաջ ընտրում ենք ինչպիսի կրիպտոարժույթ ենք ցանկանում, որ մեզ փոխանցեն։ Մեր դեպքում դա կլինի USDT-ն։ Սեղմում ենք USDT և շատ կարևոր, պետք է ընտրել սետը, այսինքն ինչ ցանցի միջոցով եմ փոխանցումը կատարելու։ Ես հիմնականում օգտվում եմ TRC20 ցանցից, ես սեղմում եմ TRC20։ Եվ այստեղ միանգամից ընկերներ բերում է տվյալ ցանցում մեր հասցեն։ Այս հասցեն ուղղակի պատճենում ենք և վերջ։ Ցանկացած բիրժայից, երբ ցանկանանք փոխանցում կատարել, ուղղակի ընկերներ այնտեղ սետը ընտրելու ենք TRC20 և այս ադրեսը, այսինքն մեր այս հասցեն տեղադրելու ենք, նշենք գումարը և փոխանցումը կատարենք։ Հիմա եկեք անցում կատարենք և ցույց տանք ինչպես է տեղի ունենում այդ փոխանցումը։ Օրինակ ցանկանում ենք փոխանցել Binance-ից Bybit։ Մուտք ենք գործում նախ և առաջ Binance-ի հարթակ։ Ահա, մտնում ենք Binance-ի հարթակ և մեզ ընկերներ այստեղ պետք է լինելու մեր գլխավոր բաժինը մտնել, ակտիվներ, обзор кошелька։ Սեղմում ենք և այստեղ կա ввод և вывод, սեղմում ենք вывод։ Եվ ընկերներ ընտրում ենք ինչ կրիպտոարժույթ ենք ցանկանում փոխանցել, մեր դեպքում դա USDT-ն էր, եթե հիշում եք։ Այստեղ գրում ենք USDT և ադրեսը, հասցեն ենք գրելու, այն մեր պատճենած հասցեն ընկերներ, այստեղ ուղղակի copy paste-ի միջոցով դնում ենք, ընտրում ենք ցանցը, որի միջոցով պետք է փոխանցումը կատարենք, մեր դեպքում դա Tron TRC20 ցանցն էր։ Սեղմեցինք և որոշում ենք ինչքան ենք գումարը փոխանցելու։ Սեղմում ենք, այստեղ գումարը գրում ենք և ուղղակի դրանից հետո սեղմելու ենք вывод և գալու է ընկերներ մեր էլեկտրոնային հասցեն, եթե կցել եք էլեկտրոնային հասցե, նամակ, կոդ է գալու, այդ կոդը գրում ենք, փոխանցումը կատարում։ Եթե ունեք օրինակ առերես նույնականացում, այսինքն Face ID-ի միջոցով, Face ID-ի պահելու եք այսպես և փոխանցումը կատարվելու է։ Փոխանցումը տևում է մի քանի րոպե ընկերներ, 1-2 րոպե, իսկ միջնորդավճարը Bybit-ից երբ Binance ենք փոխանցում TRC20-ով, ընդամենը 1 դոլար է կազմում։ Նույն եղանակով նաև կարելի է Bybit-ից Binance փոխանցել։ Ուղղակի այստեղ արդեն պետք է լինելու մեր Binance-ի հասցեն պատճենել, ինչպես է դա տեղի ունենում։ Նորից մտնում ենք մեր ակտիվներ և այստեղ սեղմում ենք ввод։ Եվ ընկերներ, սեղմում ввод криптовалюты։ Ահա, ընտրում ենք USDT նորից, ընտրում ենք սետը Tron TRC20 և այստեղ բերում է արդեն մեր Binance-ի հասցեն։ Նույն եղանակով հասցեն ուղղակի պատճենում ենք և պետք է արդեն փոխանցում կատարենք Bybit-ից Binance։ Մտնում ենք Bybit, մտանք արդեն Bybit և այստեղ արդեն պետք է սեղմենք вывести։ Սեղմում ենք вывести և ընտրում ենք ինչ ենք փոխանցում կատարելու, մեր դեպքում դա նորից ու նորից USDT-ն էր, սեղմեցինք USDT և ընտրում ենք вывод в блокчейне, եթե փոխանցում ենք այլ բիրժա, ոչ թե բիրժայի ներսում։ Այն ադրեսը, այն հասցեն, որը որ պատճենել էինք, ուղղակի ընկերներ այստեղ տեղադրում ենք և ընտրում ենք ինչ սետի միջոցով ենք փոխանցում կատարելու։ Նույնը պետք է դնել ընկերներ, որպեսզի հասկանաք, չպետք է շփոթել և այլ սետ ընտրել։ TRC20 Bybit-ից Binance արդեն փոխանցումը տվյալ սետի միջոցով 1.6 դոլար է միջնորդավճարը և նույն եղանակով այստեղ գրելու ենք գումարը, սեղմելու ենք подтвердить Եթե ունենք աուտենտիֆիկացիա միացրած, մեր աուտենտիֆիկացիային կոդ է գալու կամ էլեկտրոնային հասցեին կոդ է գալու, հաստատելու ենք եւ վերջ։ Նույն եղանակով փոխանցումը մի քանի րոպեում կատարվելու է։ Հիմա ընկերներ, նաև կա շատ ավելի հարմար եղանակ, երբ ցանկանում ենք փոխանցում կատարել Bybit-ից Bybit։ Հենց այս եղանակներով էլ ընկերներ տեղի է ունենում բիրժայից բիրժա փոխանցումները։ Մեզ պետք է լինելու ընտրել ցանցը, սետը, որի միջոցով փոխանցում ենք, եւ տվյալ սետի ուղղակի հասցեն։ Պատճենելու ենք, տեղադրելու ենք այն բիրժայում, որտեղ որ փոխանցումը կատարում ենք, եւ նշելու ենք գումարը, փոխանցենք եւ վերջ ընկերներ։ Միջնորդավճարը TRC20-ում, եթե Binance-ից փոխանցում ենք Bybit օրինակ, 1 դոլար է կազմում, եթե փոխանցում ենք Bybit-ից Binance, 1.6 դոլար է կազմում։ Տարբեր բիրժաներում տարբեր են լինում այդ միջնորդավճարները, տարբեր ցանցեր ունեն իրենց միջնորդավճարները։ Եվ ես ուղղակի ընկերներ, ինքս օգտվում եմ TRC20-ից, դա ամենաարագը, ամենաայսպես ապահովը եւ ամենահարմարն է, եւ միջնորդավճարներն էլ քիչ են։ Ավելի հետաքրքիր նորություններ եւ փաստեր իմանալու համար բաժանորդագրվում եք մեր Տելեգրամյան եւ Ինստագրամյան ալիքներին։ Կոմենտներում ընկերներ գրեք, էլ ինչ վիդեո կցանկանաք, որպեսզի տեսնեք մեր YouTube-յան ալիքում, եւ ես իհարկե կնկարեմ այդ վիդեոն։ Եվ չենք մոռանում լայքերի եւ բաժանորդագրության մասին։ Կհանդիպենք ընկերներ, ձեզ հետ էր Գուրգեն Ստեփանյանը, օնլայն դպրոց Մանիֆեստից։